Դիմա հարդար Ալինա Սարգսյանին գրեթե Հայաստանում բոլորը գիտեն։ Նրա ձեռագիրը ծանոթ է շատ շատերին, շատ աղջիկների է դիմա հարդարել և գեղեցկացրել։ Ալինան այս վերջին երկու օրերի ընթացքում կարծես թե մի լավ ուրախանում է, տեղադրում է վիդեոհոլովակներ, որտեղ առանց ամաչելու ցույց է տալիս բաց ու փարթամ կուրծքը, այնպիսի տպավորություն է, որ հենց վիդեոհոլովակը դրա համար է նկարում։ Եվ նույնիսկ չի էլ ամաչում և վիդեոհոլովակ է տեղադրում, ցուցադրելով տվյալ վայրի գեղեցիկ պետքարանը և այն դիսկոտեկը, որը պարտադիր կարող ես միացնել ու ժամանակ անցկացնել հենց այդտեղ։ Մանրամասները չենք ասում, ուղղակի դիտեք։